Ես հավատում եմ, որ հասարակության մակարդակը բարձրացնելու ճանապարհը ոչ միայն մարդկանց հոգու վերելքը, այլև իրենց հասարակական և տնտեսական բազան մեծացնելը կրթության միջոցով է։ Կրթության ամբողջ նպատակը հայելիները պատուհան դարձնելն է։ Կրթությունը սովորելու դիմի դասընթացը, կամ ինտելեկտուալ ճանաչումների ձեռքբերումը, միասին հասկանալու մեր երկրի իրականությունը։ Չունը ամենահզոր զենքն է, որը փրկում է աշխարհը։ Կրթությունը ազատության ոսկե դուռը բացելու բանալին է։ Կրթությունը գորիզ երկրի։ Որ Երկշեն դարվեց 500 տարով մասել է, տվեք ինձ կիրթ և խելացի մայրեր, ես ձեզ կտամ կիրթ և խելացի հասարակություն։ Այնպես որ եկեք ամեն օր շատ մեծ ուշադրություն դարձնենք մեր կրթությանը։ Կրթության ամենաբարձր արդյունքը հանդուրժողականությունն է։ Առանց կրթության հնարավոր չէ պատկերացնել երկրի զարգացումն ու ապագան։ Երբ խոսում ենք ապագայի մասին, կրթությունն առաջին բանն է, որ անցնում է մեր մտքով, որովհետև կրթությունը կորիզն է երկրի։